Ստամբուլում գործող Հրանտին հիմնադրամը և ակո շաբաթաթերն այսօր իրենց գործունեությունը կշարունակեն նոր, ավելի ընդարձակ շենքում։ Փանգալթեի անարատ հղիության կաթոլիկ դպրոցի քառահարկ շենքը, որը չէր գործում ավելի քան 10 տարի, վերանորոգումից հետո իր դռներն է բացում հետազոտողների, լրագրողների և արվեստագետների համար։ Մենք շարունակելու ենք անել այն, ինչ անում էինք ամենասկզբից, բայց այս շենքում ավելի շատ հարմարություններ ունենք. Գրադարան, արխիվ, հետազոտական կենտրոն, հանդիպումների և ցուցադրությունների սրահներ։ Այս հնարավորությունները թույլ են տալու բարելավել մեր հետազոտական և զարգացման ծրագրերը, որոնք երազում ենք իրագործել ապագայում։ Հիմնադրամի նորաբաց արխիվում հետազոտողներին հասանելի կլինեն մեծ քանակի փաստաթղթեր, որոնք վերաբերում են Պոլսի հայ համայնքին, Հրանտինքին և այլ ականավոր պոլսայերի, ինչպես նաև փոքրամասնությունների մշակութային ժառանգությանը։ Հիմնադրամի հաջորդ մեծ ծրագիրը Հայագիտական հետազոտական կենտրոնի հիմնումն է, որտեղ ընդհանալու է հայոց լեզվի ուսուցում, դասընթացներ բանավոր պատմության, մշակութային ժառանգության պահպանության, մարդու իրավունքների, փոքրամասնությունների, հայ-թուրքական հարաբերությունների մասին։ Այն չպիտի լինի տեղական, դա գլոբալ կենտրոն է լինելու, որն ընդգրկելու է հայկական մշակույթի հետազոտություններ, որը մոռացվում է ոչ միայն Թուրքիայում, այլև աշխարհում, որովհետև ցավոք չենք տեսնում ժամանակակից աշխատանքներ, հետազոտություններ, նախագծեր, որոնք կարող են ապագայի համար հույս տալ։ Հրանտին հիմնադրամը նոր շենքի վերանորոգման համար ստացել է ավելի քան 200 անհատի և հաստատության ֆինանսական աջակցությունը։ Նրանց անունները գրվելու են քանդակագործ Էրդա Աքսելի լատիներեն Հ տառերով պատրաստված աշխատանքի վրա։ Այն բնակարանը, որտեղ նախկինում գործում էր Ակոս շաբաթաթերթը և աշխատում էր Հրանտինքը, վերածվելու է Հրանտինքի հիշատակի կենտրոնի։ Սարգիս Խանդանյան, Civilnet, Ստամբուլ։